լսելեն, շատեր եք միգուցե չեն լսել, բայց աշխարհում կա Chuck Norris-ի մասին սենց կատակների միակ շարք։ Մենք ստեղ տղեկով Comedy Night-ին խոսացինք ու մտածում ենք, որ եթե Chuck Norris-ը գրվեր Գորու Վարդանյանի հետ, Գորու Վարդանյանը ապամա կհաղթեր։ Հիմա ասեմ ինչու։ Գորու Վարդանյանի սոդվին միշտ բռնում է։ Բռնում է ուստի գլուխը ջարդում, բացի Գորու Վարդանյանից։ Երբ Գորու Վարդանյանը մտավ սպորտ, Շվարցնեգերը գնաց քաղաքականության։ Եթե հեքիաթի վերջում երկնքից երեք խնձոր ա ուտում, երեքն է Գորու Վարդանյանն ա ուտում։ Գորու Վարդանյանը ատամնաբույժ չունի, որտև անհնար է Գորու Վարդանյանին ցավ պատճառել։ Ինչի՞ ա խաշի սեզոնը սեպտեմբերից մինչև ապրիլ, որտև մնացած ամիսներին սաղ խաշը Գորու Վարդանյանն ա ուտում։ Գորու Վարդանյանի պապը ամեն անգամ փլավ էր ուտում։ Եթե Գորու Վարդանյանը ջուր ա ծեծում, ջուրը միշտ կապտում ա։ Հայաստանին ընդհանրապես բանակ պետք է, եթե Գորու Վարդանյանը գնա ծառայի։ Բայց Միացյալ Ազգերը ասել են, որ չէ, էլի մի թողեք ինքը ծառայի, որ Ադրբեջանը գոնե ինչ-որ շանսեր ունենա։ Գորու Վարդանյանի մեյլը առանց սապաճկայի։ Մի օր Գորու Վարդանյանը որոշեց պայքարել դելֆինների ոչնչացման դեմ, և դելֆինների ոչնչացումը պարտվեց։ Գիտեք, չէ՞, ասենք լամպիս ջին եք ազատում, միշտ երեք ցանկություն ունեք։ Երբ Գորու Վարդանյանն ազատում, ինքը 33 ցանկություն ունի, թե չէ ջինը դպոց է ուտելու։ Երբ Գորու Վարդանյանին դպրոցում ասում էին Գորիկ Վորիկ, նա պարզապես հեռանում էր, այո, հեռանում էր, այսպես դիակների վրով հեռանում էր։ Գորու Վարդանյանը չի հավատում, որ գոյություն ունի ծանր ռոք։ Ինքը ասաց, որ լսելա ու հետ չէ ծանր չէ։ Գորու Վարդանյանը Սեմուշկեն առնում է 20 դրամով։ Գորու Վարդանյանի խամերը 100 կիլոմետրին ծախսում է 2 լիտր բենզին։ Որտեղ հասկանում է, որ սկսի ծախսել 25 լիտր տփոց է ապրում։ Գորու Վարդանյանի սոտվին վիվասելա, բայց 0.91-ով։ Գորու Վարդանյանի ձվածերը 25 ձվից ա, ու պրիտոն դինոզավրերի ձվից։ Սա էլ բացատրում այն չի դինոզավրերը վերացան։ Երբ Գորու Վարդանյանը կոմպյուտերի մեջ վիրուս ա ընկնում, ինքը առանց ոչ մի անտիվիրուսների բանի, հեշտ ու հանգիստ պրոստը վիրուսի գլուխը ջարդում ա։ Շատերը հարցնում են, ինչի Գորու Վարդանյանը չի ուզում ընտրվել պատգամավոր, որտեղ նա արդեն անձեռմխելի է։ Երբ 90-ականներին լուսերը գնում էին, Գորու Վարդանյանն էր դրանց հետ վերում։ Գորու Վարդանյանը էմպիրիկ է։ Նա սկզբից չի հավատում, որ ինչ-որ բան կարելի է ջարդել, հետո ջարդում է ու նոր ավարտում է։ Գորու Վարդանյանի շողքը գիշերն էլ արևում։ Գորու Վարդանյանին Գորու Վարդանյանին Շենգեն չեն խփում, ինքն է խփում Շենգեն։ Ժայսը Անջելինա Ջոլինա սոտվի մեջ պարում Գորու Վարդանյանին։ Գորու Վարդանյանը չունի պորտ, որտեղ նա միշտ կար։ Երբ Գորու Վարդանյանը մտնում է ICQ, սաղը դեզ դուս են գարի։ Գորու Վարդանյանի պասպորտում իրա նկարը սորականից մի քիչ մեծ ա, ու ինքը սենց Մուսուբի դաչի ստոյ կարող ա։ Գորու Վարդանյանը չի ծեծում, ինքը ծպխում ա։ Գորու Վարդանյանի տան մոտ փողոցները սարքում են մի օրում,